Ամանորին ընդառաջ Ստեփանավանի հրապարակում Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի դիմաց կայացավ տոնական միջոցառում մշակույթի պալատի նախաձեռնությամբ գլխավորությամբ տնօրեն Անուշ Ղարաքեշիշյանի։ Միջոցառման մեկնարկը ազդարարեց անցնող տարվա ամփոփումը, ներկաները հպարտությամբ խոսեցին ձեռքբերումների մասին, նախանշվեցին 2017-ի անելիքները։ Ամանորյա երգ երաժշտություն, պար ու խանդավառություն Ստեփանավանի մշակույթի պալատի սաները ներկայանալով իրենց տաղանդով առօրյա հոգսերից կտրեցին բազմաթիվ ստեփանավանցիների Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների ուրախությունը հասցնելով յուրաքանչյուր հյուրի։ Իսկ միջոցառման ավարտին ստեփանավանցիներին հյուր եկան նաև Ձմեռ պապն ու Ձյունանուշը, ովքեր շնորհավորելով գալիք 2017 թվականը, մաղթեցին խաղաղություն, երջանկություն և նորանոր հաջողություններ։ Միջոցառումն ամփոփվեց տոնական հրավառությամբ։ Ձեր շտեմարանները լցվի բերք ու բարիքով, 2017 թվականը լինի խաղաղության տարի, առատության տարի։ Դե սիրելի փոքրիկներ, էլ ինչ նոր տարի առանց տոնածառ։ Այժմ Ձյունանուշը Ձմեռ պապիկի ձեր հետ միասին կուղեկցի դեպի տոնածառ, որպեսզի այնտեղ կատարենք ուրախության և պարային հանդեսները։ Ստեփանավան քաղաքի թաղամասերից մեկում բնակիչների նախաձեռնությամբ տոնածառ է կանգնեցվել։ Լույսերի վառման հանդիսավոր արարողությունը ուղեկցվեց թաղամասի շնորհալիների երգով, պարով և ասմունքով։ Ամերիկական թաղամասի բնակիչների տոնական եղևնին այլընտրանքային էր և պատրաստված էր 1500 սկավառակից։ Միջոցառման ընթացքում թաղամասի փոքրիկներին շնորհավորելու եկավ նաև Ձմեռ պապը։